Բարև ձեզ, ես Ֆլորան եմ։ Այսօր մենք կսովորենք շարել շախմատի քարերը եւ կսովորենք ոնց են քարերը քայլում շախմատի։ Թագուհին եւ թագավորը կանգնում են այստեղ։ Փիղը, օյ, ձին այստեղ, նավակը այստեղ, փիղը այստեղ եւ նույնը հաջորդի մեջ։ Փիղը այստեղ, ջին այստեղ եւ այստեղ։ Հիմա զինվորներին շարենք։ Զինվորները միշտ առաջ են լինում։ Հիմա ցույց կտամ, ինչպես են քայլում շախմատի քարերը։ Զինվորիկը կարող է քայլել 2 կամ M1 կամ 2 քայլ առաջ, նավակը կարող է առաջ, ետ կամ 2 կողմերով, ձին կարող է առաջ, 2 դաշտ, նաև մեկ 90 աստիճան կող անկյունագծով, փիղը կարող է մենակ անկյունագծով, թագավորը կարող է առաջ, ետ կող կամ անկյունագծով, թագուհին նույնպես առաջ, ետ կող կամ անկյունագծով։ Ստեսություն։